Երեկ Ֆրանսիայի հրապարակում հանրահավաքի ավարտից հետո բեմահարթակ դուրս եկավ երգչուհի Նունե Եսայանը։ Նա ասաց, որ որևէ նոր խոսք չունի ասելու։ Ամեն ինչ ասված է։ Եթե այստեղ եք, ուրեմն քաջ գիտակցում եք, որ Նիկոլը պետք է հեռանա։ Ասել է երգչուհին, ապա արտասանել Հովանես Շիրազի, մենք խաղացինք մեր լեռների պես բանաստեղծությունը։ Նա կատարել է նաև ազատ մի թռչունը, զարթնի լաո, արդյոք ովքեր են երգերը։ Գիտում եք, որ պետք է Նիկոլը հեռանա։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։ Դուք հողմերի պես խուժեցիք վայրակ։ Մենք ձեր դեմ ելանք մեր հողմերի պես, մեր լեռների պես, դուք հողմերի պես ոռնացիք վայրակ։ Բայց մենք հավերժենք մեր լեռների պես, դուք հողմերի պես կգործեք վայրակ։ Բոլորս ձեռքերը վեր։